Ողջույն, երկամսյա լռությունից հետո որոշել է լռությունը այդ խախտել Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը, բարև ձեզ, պարոն Մարուկյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարուկյան, խորհրդարանական ընտրություններից հետո, արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո դուք որոշեցիք լռել լուրային Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչները, պատճառ ի՞նչն է։ Ճիշտ ասած հարցազրույցներ տվել են մեր ներկայացուցիչները, իմ մասով ուղղակի ինչ ժամանակ էր պետք որոշակի մտքերս հավաքելու եւ նաեւ անկեղծ հանգստանալու մի քիչ ընտանիքիս հետ լինելու համար, նաեւ մյուս կողմից գիտեք, երբ որ ընտրությունը նոր է ավարտվել, խորհրդարան պետք է ձևավորի, բան պետք է թողնել ուղղակի ձևավորվեն այդ մարմինները, տեսնել, հետեւել տեսնել ոնց է ձևավորվում, ինչ է լինում, այսինքն առաջին օրից բաներ չենթադրել, կարծիքներ չասել, որոնք կարող են քան էլ այդպես չի։ Դա համար կարծում եմ ճիշտ է որոշակի այդ պաուզան վերցնելը, մի քանի որ սկսում ենք ակտիվ քաղաքական շրջանին իմաստով, որ բոլոր տարիներին այդպես եղել, սեպտեմբերից սկսվել է ակտիվ քաղաքական շրջան, հա, ես որոշել էի, որ օգոստոսի վերջ, սեպտեմբերի սկիզբ սկսեմ խոսել եւ այդ էր, ուրիշ որևէ պատճառ չկա։ Լուսավոր Հայաստանին կուսակցության ծրագրերին մենք դեռ կանրադառնանք։ Երբ որ նայում եք առաջին նստաշրջանը, այսպես ավարտվեց, սկանդալով ավարտվեց, հայտնի ձեզ կրտուքը, անկեղծ ասած մի տեսակ ուրախ չեք, որ Լուսավոր Հայաստանը ներկա չէր այս խորհրդարանում եւ չմասնակցեց այս ձեզ կրտուքին։ Գիտեք, ես կարող եմ ասել մարդկանց արձագանքները, որտեղ անընդհատ շփումների մեջ եմ եւ մեզ ասում են, որ նախ շատ են երկու ամիս ով ինձ տեսնում, ասում վայ շատ են կապսոսում, որ դուք չեք ընտրվել։ Էս մեկ մի մեսիջ, եւ երկրորդը, որ ես վերջին դեպքեր եղան, ասում են վայ ինչ լավա դուք ենտեղ չեք, ինչ գործ ունեիք, բան, բայց մյուս կողմից նայ որ ընտեղ լինենք, այդ այն ինչ որ տեղի ունենում, չէր տեղի չեր ունենա, այդ էլ կա, որովհետև լրիվ այլ օրակարգով են քարոզարշավին մասնակցել, եւ ես կարծում եմ հետ պատերազմական Հայաստանը սա ուրիշ Հայաստան է, եւ այն ինչ որ մենք մեզ կարող ենք թույլ տալ խաղաղ ժամանակաշրջանում, հարաբերականորեն խաղաղ, բայց պատերազմից հետո չպետք է այդ բաները մեզ թույլ տանք, բայց ես տեսնում եմ, որ այդ մտածողությունը, այդ մտեցումները խորհրդանում չկա։ Եվ այո, անընդունելի տեսարաններ ենք տեսնում մեր երկրի ապագայի եւ մեր ընթացքի, մեր այսօրվա խնդիրների մարտահրավերների հետ կապ չունեցող քննարկումներ, որը ես հույս ունեմ, որ սկիզբն է կավարտվի վաղ թե ուշ եւ մարդիկ կլցեն գործի, հույս ունեմ նման։ Տեսեք, մարդիկ ասում են շուտով կլրանա 1 տարին ինչ ավարտվեց պատերազմը, այս ընթացքում Հայաստանը անցավ ծանրագույն ներքաղաքական ճգնաժամի միջով, երկրի առջև ծանրագույն խնդիրներ են ծառացած, բայց խորհրդարանում այն մարդիկ, որոնց ընտրել են, միմյանց հայույում են, միմյանց ծեցում են, փոխանակ զբաղվում են շատ ավելի լուրջ խնդիրներով, դուք ինչ կարող եք ասել։ Գիտեք, ժողովուրդը իր ընտրությունը կատարել է եւ մեր ժողովուրդը որոշել է, որ ունենա այսպիսի խորհրդարան։ Մեր ժողովուրդը ի սկզբանե իմացել է, ես նաև զարմանում եմ, որ մարդիկ զարմանում են ու ասում են, «Վայ, ես ինչ հա կատարվում»։ Բան ի սկզբանե իմացել է, որ ում որ ընտրում է, այդ օրակարգով են գնում։ Այսինքն, այն ուժերը, այսինքն ինչ հա տեղի ունեցել։ Մեր ժողովուրդը քվեարկել է Նիկոլ Փաշինյանի ուժի օկտին, Ռոբերտ Քոչարյանի ուժի օկտին եւ Սերժ Սարգսյանի ուժի օկտին։ Հիմա երկու նախկին երկրի ղեկավար եւ գործող ղեկավարի ուժերն են խորհրդանում։ Երկու նախկին ղեկավարների ուժերը ամբողջ քաղաքարշավի ընթացքում հայտարարություններ են արել, որ գործող իշխանությունը հողատուա, դավաճանա, կապիտուլյանտա, եւ գնացել են նույն այդ շենքում են անում։ Եվ պարզա, որ դա ինչ որ մի պահի բերելու էր նաեւ ծեծ կրտուկների եւ այլն եւ այլն, հրմշտոցների, չգիտեմ ինչ։ Այսինքն մեկը մյուսի նկատմամբ սայրահեղ անհանդուրժող ուժեր են մի կողմից, հետեւաբար այն ինչ որ տեղի ունեցել, դա կանխատեսելի տեսարան է։ Եվ ես զարմանում եմ, որ մեր ժողովուրդը զարմանում է, որտեղ ժողովուրդ ջան, ձեր ձևավորած խորհրդանն է, ինչի վրա եք զարմանում, ումից եք նեղանում, դուք եք ձևավորել այդ խորհրդանը։ Եվ ես այն խորհրդանն է, որը ներկայացնում է մեզ բոլորիս, կապ չունի, մենք ընտրել ենք այդ ուժերին, չենք ընտրել, այդ խորհրդանը ներկայացնում է մեզ բոլորիս։ Մյուս կողմից, որը ինձ շատ է զարմացնում, ընդդիմության պահվածքի իմաստով, ես օրինակ այդ հայտարարություններից հետո, քարոզչության ամբողջ 9 ամիսների տեքստերից հետո տեսնում եմ, որ ընդդիմությունը մի ինչ որ իրավիճակում բանը գնում է, ուզում է դառնա, ասենք, ազգային ժողովի նախագահի տեղակալ, հանձնաժողովներում նախագահների տեղակալ, հանձնաժողովներում նախագահ, եւ այն ձայներով, ում որ իրանք ասել են ուսապարկ, կապիտուլյանտներ, դավաճանների խումբ եւ այլն եւ այլն, այսինքն դուք ակնկալում եք, որ դավաճանն է, ում ասել եք դավաճան ձեզ ընտրեն դառնակ տեղակալ, մեկ էլ տեսնում եմ, որ ընտրեցին դարձան տեղակալ, բան, մեկ էլ մյուս օրը ծեծում են, այսինքն
Baner ca eli vor anhascanali aderins hamaleni. Cam asta încă ceți ceto hajortor am vrtov demkov hazna rovini sta valum în dimisian de ca ce elins hamar anhascanalia. Bnea canabar, brnuțiune, et pahvas că nici ori în tehca, dar data partele, scriu că nu e mete, da, ca roga normală în calvum, aș hari bolor parlament nu numele linuma, da, nici o banci. Bați, mie e crum vor teh, tșnamin metele, dirki tarațc. E da, da, am mereu la carcă, sunt dramasină. E mi-a scomis, ghide, când știi, în dimensiune, și anul ce an nasume, vor ai duc pe ca heloc nesteg, e vlesec, mi-a zis, vom să-i asum capitulian de vdavajan. Ai dramanic, mi-a închechel, și anul ce an nasume, de duc pe ca heloc nesteg, e vlesec, mi-a zis, vom să-i asum, vor duc talan și ec, talan elec banacă, cam pe o banachism arte cazate. E vefur, e tiri cu iar aselic nerier cu comerț, iar asel, nici ori pai, nici ori micom. Ce a îndurjelu? Mec niartele te recitalu, e tesan că nici vor tesan, ca zic că ne șeși pat nu sunt nici speți, araci dervagă, e cor dervagă, e vesa, e nici vor ca, e să-i sunem vor gonesc hanov ca vart fie să meni, ce e că le-ți spun gorții. Hima tesec, caravarățian țara gri într-un man jamana, ca să gai în jocul vom spes vaverasman hastat man jamana, e zrapa chicelui tunețăv naivar ceapet, Nicol Pașinian e vasat vor. Întruțiunării arțiuncov ca ele nercacă că înceknăja mahahta arvați amare, e foșor hașvov, men ca să snerchine spre smarta area vercenchel unețel, ele artachin marta area vere vor voroș ușer porțele în octagorțel, e greu nercaz mai chiar pe nici pe sori te reunețav noiembrie in nin. Eftasin, mi-a scos omis, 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 ձեր փորձը օրինակ ձեզ հուշում է, որ առաջիկա մեզ նոր ծեսկրտուկներ են սպասվում։ Գիտեք, խորհրդանի ծեսկրտուկը այն մասին չէ, որ ներքահական ճգնաժամը խորն է կամ մակերեսային։ Ներքահական ճգնաժամը հաղթահարվել է այնքանով, որքանով որ ժողովուրդը հնարավորություն է ստացել որոշելու, թե ապագա 5 տարին երկիրը ով է ղեկավարելու, ով ուժը, և ինչ ուժեր են լինելու ընդդիմադիր ուժերը խորհրդանում։ Մենք մեր մանդատները զոհաբերել ենք Hanun այսօրվա փողոցները բաց լինելու և երկիրը հանգիստ լինելու համար։ Մենք դա արել ենք։ Բայց այն մարդիկ, ովքեր որ այդ ցնցումները փողոցներում էին անում, հիմա տեղափոխվել են խորհրդանի շենք, որը էլի մեր ժողովրդի կամքով է տեղի ունեցել, որտեղ ժողովուրդն ընտրել այդ մարդկանց։ Հիմա այն ինչ որ տեղի ունեն մեր շենքում ավելի լավ է, քան այն ինչ որ տեղի ունենում փողոցում։ Հասկանում եք, այդ շենքում թող կրվեն, թող բանավիճեն, միգուցե այդ գորգորոսների այդ բանավիճի արդյունքում ինչ-որ ճշմարտության հանգեն, բայց իրար հետ այդ շենքի ներսում խոսեն և ըստ էության մեր ժողովրդի տարբեր խմբերի իրար դեմ չհանեն։ Սա շատ մեծ կարևոր ձեռքբերում է, և այս մասով այո, ճգնաժամը հաղթահարված է, մենք հանգիստ մեր գործերով ենք տեսնում, իրենք այդ շենքի ներսում են, այսինքն այդ կացան տեղափոխվելա փողոցներից այդ շենքի ներս, և քաղաքականության մեջ այդպես է, որը բանավեճերը պետք է տեղափոխել բանավեճի դաշտ, որը պարլամենտն է, խոսելու վայրն է, այլ բան որ խոսելու վայրում, այսինքն պարլամենտում չի կարելի իրար հարվածել, բայց հիմա դա էլ է եղել, դա էլ է լինում, պետք է փորձել կրքերը հանդարտեցնել և շարժվել առաջ, այս է իրավիճակը, և ներքահական ճգնաժամը այդ մասով հաղթահարված է, ինչ վերաբերում է մեր արտաքին մարտահրավերներին, արտաքին մարտահրավերները ավելի են սրվել, մենք օր-օրի ունենք իրավիճակներ, որ տեսեք, Սյունիքի ճանապարհը փակելը, Գերարքունիքում անդադար կրակելը, զինվորներ են կորչում, պարզվում է, մոլորվել են, են կողմից գերի են վերցնում, մեր ռազմագերիները դեռ շարունակում են մնալ Ադրբեջանում, Ադրբեջանը տարբեր ձևերով ճնշումներ է գործադրում, որ մենք ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը իրենց պատկերացրած քարտեզի շրջանակներում, նույն մոտավորապես տեքստերը հնչում են թուրքական կողմից, միջազգային հանրությունը ամբողջությամբ զբաղված է հետ աֆղանական կոնֆլիկտով և Քաբուլից, Աֆղանստանից զորքերը, Միացյալ Նահանգների զորքերը հանելու և դրա հետևանքների խնդիրները վերացնելով։ Եվրոպական ամբողջ տարածքը մտածում է, որ Մերկելի պաշտոնը թողնելուց հետո ով է Եվրոպայի լիդերը դառնալու, մի ուրիշ ճգնաժամ են տեղա
coronavirusul ce cunoaștem noi, singur hai riste vomate, am ochi așchiară merhar celor pe care zbavi, băieți e peșchi, am ochi așchiară merhar celor ce zbavum, ce zbavel, e vreți va parte pe care mește nai nașchiatan că lava neng, pe care merbana că vrea cangneng, meng merbana că vrea cangnelu poxaren, în naamisa nai cine șoven zbavat, încă catarum, hîma încă, xortanum catarum, nor xortanum, e f meng gone merș xalneriț, dașe ce în cau, nu să vor haistane, o tici ce vor întrucizune în masnac cela. Bolori համախմբման եւ համերաշխության օրակարգով։ Մեջօրդը չի ուզեցել այդ օրակարգը, բայց այդ օրակարգի արդիականությունը չի փոխվել առանց այդ օրակարգի, առանց բոլորի համախմբման, աննարա բանակ վերականգնել։ Դե վերականգնեք։ Իրար բողած կրծելով բանակը ոնց եք վերականգնելու։ Տնտեսությունը ոնց եք վերականգնելու։ Արտագաղթի դեմը ոնց եք առնելու։ Այսինքն այն ինչ որ մենք ասել ենք, չնայած նրան, որ ընտրությունների քվեարկության արդյունքում ինքնին աջակցություն չի ստացել, որտեղ դարձել ընտրությունը ռեֆերենդում, բայց մեծ հաշվով դա արդիական է, դա չի փոխվել։ Եվ ես շարունակելու եմ այդ տեքստերը պնդել, որովհետև տեսեք, եթե մենք չենք կարողանում իրար հետ մեր ազգի լավագույն ներուժը համախմբել, այդ արտաքին ճակատը ոնց ենք ամրացնելու։ Գիտեք, հիմա ամենակարևոր մեր հատվածը արտաքին մեր ճակատն է, մեր ԱԳՆ-ն, մեր բանակցային թևը ուժեղացնելն է, եթե դա չենք անում, այսինքն սահմանում ջարդախված վիճակում ենք, բանակը վերականգնելու խնդիր ունենք, արտաքին քաղաքական գերատեսչությունը գոնե պետք է ուժեղացնենք, բայց եթե իրար մի սուտենք, ո՞նց ենք ուժեղացնելու։ Պարոն Մարուկյան, տեսեք, նույն ելույթի ժամանակ Փաշինյանը ասաց, վարչապետ Փաշինյանը ասաց, որ իր կառավարության ծրագրի առանցքային կետը խաղաղության օրակարգի շուրջ հայաստանյան հանրության համախմբումն է։ Այնինչ հիմա դուք նշեցիք, եւ այստեղ գլխավոր հարցը Ադրբեջանի հետ հնարավոր խաղաղության հարցն է, բայց ինչ գնով եւ ինչ պայմաններով Հայաստանը պետք է խաղաղություն կնքի Ադրբեջանի հետ, դուք տեղյակ եք, ինչ եք սպասում այս առումով։ Տեսեք, խաղաղություն կնքելու մասին խոսելը շատ շուտ է, որովհետեւ process-ներ կան ընթացքի մեջ եւ կողմերը անզիջում են բավականին։ Ադրբեջանը իր հայտարարած թեզերից որևէ ձեւով չի ուզում զիջումների գնալ, այսինքն մի կողմից ունենք Լեռնային Ղարաբաղի խնդիրը չկարգավորված, կարգավիճակի հարցը չլուծված, մյուս կողմից ունենք մի իրավիճակ, որ Ադրբեջանն ասում է, դե որ դուք մեր տարածքը չեք ճանաչում, մենք էլ ձերը չենք ճանաչում, հետևաբար ուզում ենք մտնում ենք, մյուս կողմից ասում է, եւ չտվեցիք Զանգեզուրի իմ ուզած միջանցքը, ես կվերցնեմ, կպարտադրեմ, Թուրքիայի աջակցությունը ունի, եւ հայկական կողմը ասում է, որ մեր օրակարգը խաղաղությունն է, այսինքն իլուրու աշխարհի ասում ենք, որ մենք խաղաղության կողմնակից ենք։ Կներեք, եթե օրինակ մենք չենք ասում դա, որ նայել են դրանք, կարող է բանը վարչապետը հայտարարի, որ մենք պատերազմի կողմնակից ենք, մենք ուզում ենք պատերազմենք։ Դա անելուց առաջ պետք է պատերազմի համար բավականաչափ պատրաստված լինես եւ ունենաս դրա համար հնարավորություններ։ Դա չունենք, ակնհայտ բոլորս գիտենք, եւ մյուսը, այո, մենք պատերազմ չենք ուզում։ Մենք միշտ էլ ուզել ենք խաղաղություն, այն ժամանակ էլ ենք ուզել խաղաղություն, բայց այդ խաղաղությունը մեզ չի տրվել հենց այնպես, եւ ես ձեզ ասեմ, հիմա էլ չի տրվելու հենց այնպես, եթե մենք մեր բանակը չենք վերականգնում, ինչքան ուզում ենք ասենք, մենք ուզում ենք խաղաղություն, հետո՞ վերելու խաղաղությունը մեզ տա, այսինքն մենք պետք է շունչ քաշելու ժամանակ ստանանք արտաքին քաղաքական գերատեսչությունը ուժեղացնելու արդյունքում, բանակցել, խոսել, եւ այդ շունչ քաշելու ժամանակ օգտագործենք մեր ներքին խնդիրները լուծելու ուժեղանալու համար։ Հիմա այդ շունչ քաշելու ժամանակի ընթացքում, երբ որ մենք իրար հետ ենք երկրի ներսում բախվում, այդ շունչ քաշելու ժամանակը եւ այդ էներգիան ծախսվում է դրա վրա, չի ծախսվում բանակը վերականգնելու վրա։ Էսա լուսավոր Հայաստանի թեզը, եւ շարունակելու ենք մենք առաջ մղել։ Հիմա ասում եք խաղաղություն ինչ գնով։ Գիտեք, խաղաղության պայմանագիր ես չեմ տեսնում, որ կարող է կնքվել, մի գնով, որ մենք ասենք, որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքը, այնպես ինչպես պատկերացնում է Ադրբեջանի նախագահը, եւ այս իրավիճակում իրենք բնականաբար իրենց թեզն են առաջ մղում, մենք մեր թեզն ենք առաջ մղում, եւ աշխարհն էլ տեսնում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված չէ, եւ այդ նույն հայտարարությունները, որ կարգավիճակի հարցը լուծված չէ, համանախագահ երկրներն էլ են ասում։ Այսինքն առաջին բանը գոնե պետք է հասնենք նրան, որ համանախագահների ինստիտուտը սկսի գործել։ Հիմա դուք գիտեք, ի՞նչ տեխնիկական պատճառով այսքան ժամանակ Միսկի խմբի համանախագահները չեն կարողանում այցելել տարածաշրջան, Արցախ։ Ադրբեջանական կողմը ասում է, պետք է մեր ուզած ճանապարհով գաք, մեր կողմից գաք,
Մենք են ասում ենք, ոնց որ միշտ եկել եք, պետք է այդ ձևով գաք, եկեք լաչինի միջանցքով անցեք։ Եվ չեն համաձայնվում, եւ համաձայնություն չկա, համանախագահները չեն կարողանում գալ տարածք։ Այսինքն ինչ որ մի պահի պետք է բանակցություններով գանք ընդհանուր մոտեցման, որ եկեք սկսենք խոսել։ Բայց մինչև մեր կողմից, չլինի ուժ, գոնե այնքան ուժ, որ մենք պատրաստ ենք դիմադրել, որ մենք պատրաստ ենք չզիջել այսօրվա եղած ինչ որ ունենք, մեզ շարունակելու են այսպես կոչված տերորի ենթարկել։ Մի օր Սյունիքում, մի օր Գեղարքունիքում, Եվ այս է շարունակվելու է։ Զուգահեռ այն ինչ որ կատարվում է Ադրբեջանի հետ, զուգահեռ ինչ որ գործընթացներ են կարծես սկսվել նաև Թուրքիայի ուղղությամբ։ Տեղի եկեք, որ օրերս Թուրքիայի նախագահ Էրդողանը հերթական անգամ խոսեց Հայաստանի հետ հարաբերությունները նորմալացնելու հեռանկարից եւ ասաց, որ բարիդրացիության եւ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հիման վրա Անկարան պատրաստ է հարաբերությունները կարգավորել Երևանի հետ։ Հիմա եթե մենք փորձենք ընդհանրացնել մեր հարաբերությունները Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, մենք կարող ենք ասել, որ Հայաստանը դուրս է գալիս կամ երևում է նման հեռանկար, որ հայերը ուզում են դուրս գալ 100-ամյա այդ պատերազմից թուրքերի ու ադրբեջանցիների դեմ, այդ փուլից ինչ կարող ենք ասել։ Տեսեք, մենք Թուրքիայի հետ 100-ամյա պատերազմ ըստեյության չենք ունեցել, մենք ունեցել ենք պահանջատիրություն, մենք պահանջել ենք, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը եւ հետևանքներ լինեն դրա համար, եւ դա միջազգային հարթակներում սկսել ենք այդ ուղությամբ նախաձեռնություններ եւ աշխատանք տանել։ Հայկական կողմի մոտեցումը իմ կարծիքով պետք է լինի հետևյալը, որ մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ հարաբերությունների վերականգնմանը առանց նախապայմանների։ Եվ այս իմաստով տեսեք, Թուրքիան հիմա փորձելու է նախապայմաններ առաջ բերել, որ շարունակի սահմանը փակ պահել, շարունակի Հայաստանը պահել շրջափակման մեջ։ Միջդեռ տեսեք, երբ որ մենք շրջափակման մեջ էինք, բայց ունեինք ամբողջական Արցախ, գիտեինք ինչի համար ենք շրջափակման մեջ, գիտեինք, որ բոլորս վատ ենք ապրում, որովհետև մենք ազատագրել ենք Արցախը եւ ձգտում ենք նրան, որ ճանաչվի ժողովրդի իրավունքը Արցախի։ Բայց ի՞նչ է տեղի ունենում։ Հիմա համ Արցախի մեծ մասը չկա, հա, համ էլ շարունակենք մնալ շրջափակված։ Այսինքն, էլ այդ բանը ինչի համար ենք մենք վճարում, հա, գինը, որովհետև շատ ծանր գին ենք վճարում։ Հետևաբար պետք է բանակցություններ սկսել Թուրքիայի հետ եւ հանգել նրան, որ առանց նախապայմանների եկեք սկսենք ապա շրջափակումը Հայաստանի Հանրապետության։ Այսինքն մենք ձեր առաջ ենք դնում նախապայմաններ, ինչը եղել 2008 թվականի, 2008 թվականի պրոտոկոլներով մենք Թուրքիայի հանդեպ նախապայման չենք դրել։ Չենք ասել ցեղասպանությունը ճանաչի, դիվանագիտական հարաբերությունները վերականգնում ենք այդ հայտնի պրոտոկոլներով, հա։ Եվ իրենք էլ չեն դրել, ստորագրվել են պրոտոկոլները, որից հետո Թուրքիան նախապայմանը առաջ քաշել եւ սաբոտաժարել ամբողջ պրոցեսը կանգնեցրել։ Հիմա պետք է գալ դրան, որ բանակցությունների միջոցով հասնենք նրան, որ առանց նախապայմանների Հայաստանը ապա շրջափակվի։ Ինչի մասին նաև խոսքակնում նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Այսինքն զիջումները միակողմանի չպիտի լինեն։ Մենք արդեն նոյեմբերի 9-ով գնացել ենք բոլոր հնարավոր զիջումների։ Դա ինձ հետո էլ ենք գնացել զիջումների։ Եվ հետևաբար գոնե հիմա պետք է այն մյուս կողմից ակնկալվի զիջումները, բայց դա համար ի՞նչ է պետք։ Դա համար պետք է ուժեղ երկրի ներս, որ մենք բոլորս միասնական մի բրոնզ դառնանք այս հարցը լուծելու համար, ընդդեմ մեր ճշնամիների, հակառակորդների, հարևանների, ոնց ուզում եք ձևակերպեք, եւ մյուս կողմից դիվանագիտական ճակատը հզորացնեն դրա արդյունքում։ Եվ մենք շարունակենք ստեղ իրար միսուտել, ես ձեզ երաշխավորում եմ, կմտնեն Սևլիջն էլ կգրավեն, կգան առաջ, Սյունիքն էլ կավափորձեն կտրեն, կգան Գեղարքունիքում էլ ինչ ասես կանեն, մեր ռազմագերիներին գծեցենք, այն չեն տա, չնայած նրան, որ ամբողջ աշխարհում մեկ բոլոր իրավական եւ քաղաքական ինստանցիաներով աշխատանք ենք տանում, որ ռազմագերիներին ով առաջ վերադարձնեն։ Այսինքն էսա մեր խնդիրների լուծման բանալին առաջին հերթին մեր երկրի ներսումն է։ Քանի դեռ մենք մեր երկրի ներսում մենք չենք կարողանում ներքաղաքական խաղաղությունը վերահաստատենք, ապահովենք, մենք թույլ ենք լինելու արտաքին ճակատում։ Պարոն Մարուկյան, հատկապես 44-օրյա պատերազմից հետո Հայաստանում շատերը սկսեցին կարծիք հայտնել, որ Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքը իրեն մեղմ ասած չարդարացրեց, որովհետև նախորդ տարիներին մենք տեսանք Կրեմլը շարունակաբար հարձակողական սպառազինություն էր մատակարարում Ադրբեջանին, որ այդ զենքերը օգտագործած պատերազմի ժամանակ նաև հայկական խաղաղ բնակավայրերի դեմ։ Մենք տեսանք, որ պատերազմի ժամանակ, երբ հարձակման էր ենթարկվում Հայաստանի Հանրապետության տարածքը, Ռուսաստանը հապկը չէին արձագանքում, մենք տեսնում ենք, որ հիմա չեն արձագանքում, երբ ադրբեջանական զինուժը ներխուժել է Հայաստանի տարածք և
շահառնակաբար լարվածության մեջ է պահում իրավիճակը սահմանին, առաջարկում են, որ Հայաստանի անվտանգության ռազմավարության մեջ ավելի լուրջ տեղ հատկացվի Ռուսաստանին զուգահեռ, ավելի լուրջ տեղ հատկացվի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, այլ տերությունների հետ հարաբերությունների հենց պաշտպանության ոլորտում։ Դուք սա իրատեսական համարում եք, թե կարծում եք, որ սա անիրականանալի է Հայաստանի դեպքում։ Գիտեք, ավելի լուրջ տեղ հատկացվին պետք է նախ տեսնենք, թե ինչ նկատի ունեն, որովհետև Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ ունեցել է այնքան խորը համագործակցություն, որ բոլորը ԱՊՀ երկրները եւ ՀԱՊԿ-անդամ երկրները խանդով էին նայում եւ նաեւ վատ էին տրամադրված այդ առումով։ Այսինքն Հայաստանը միակ ՀԱՊԿ-անդամ պետությունն էր, որ ՆԱՏՕ-ի հետ ուներ այդքան խորը համագործակցություն։ Ես կողմ եմ եղել այդ համագործակցությանը միշտ, վերջին տարիներին այն թուլացել է։ Ես կարծում եմ պետք է դա շարունակել եւ խորացնել եւ հարաբերություններ ունենալ։ Մյուսը, մենք չունենք որևէ արգելք Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից կամ արևմտյան որևէ այլ երկրից զենք գնելու։ Եթե Հայաստանի տնտեսությունը այնքան ուշտ է մեզ, որ մենք ունենանք գումար զենք գնելու նաև արևմուտքից, մենք պետք է դա անպայման անենք, մենք պետք է դիվերսիֆիկացնենք այս իմաստով։ Եվ դրա հնարավորությունը միշտ էլ եղել է։ Այսինքն մարդիկ տանը նստած մտածում են, որ մենք կարող էինք զենք առնել, չենք առել, կամ մեզ բերե զենք են տվել անվճար, չենք վերցրել։ Գիտեք, բավականին շատ ինֆորմացիաներ կան սրա հետ կապված, որ դրանց 80%-ը հեքիաթ է։ Այսինքն նախ ամեն երկիրը պատրաստ է Հայաստանին զենք վաճառել։ Էս մեկ։ Երկրորդը, երբ որ պատրաստա դու փող ունես արդյոք դրա համար, թե չէ։ Մի հատ նայենք վերջին տարիներին մենք ոնց ենք զենք գնել Ռուսաստանից։ Միշտ վարկ ենք վերցրել։ Այդ երկրները պատրաստ են մեզ վարկ տան, վարկով էլ զենք տան։ Գիտեք, եթե պատրաստ լինեն, պետք է անել։ Եթե պատրաստ չլինեն, մենք ունենանք գումար, պետք է դա էլ անել։ Այսինքն մենք պետք է դիվերսիֆիկացնենք, մեր բանակը ընդհանրապես պետք է տոտալ ռեֆորմի ենթարկվի։ Ինչի մասին հիմա շատ է խոսվում, ս պրոֆեսիոնալ բանակին գնել, օրինակ ես այդ շատ ենք խոսացել, սա նոր գաղափարներ չեն։ Տեսեք, 15 օր պայմանագրային ինձ արավ գնում է դիրքեր, 15 օր գնում է, ասենք, տաքսի ավարում, չգիտեմ, իր բաղու բաղչեն ա տիրություն անում, հա, այդպես չի լինում։ Պրոֆեսիոնալ զինվորականը միայն պետք է զբաղվի պրոֆեսիոնալ զինվորական գործով։ Եվ այդ մարդիկ, գիտեք, պահակ չեն, դիրքում պահակ չես լինում։ Դու պրոֆեսիոնալ պատերազմող ես, կրվող ես։ Մեր մոտ եղել է պահակ կանգնելու բանը, համակարգը, որը այլևս ձախողված է, այդ համակարգը ձախողվել է։ Հիմա մենք պետք է ամբողջությամբ վերանայենք իրան։ Բայց որ ետ գանք նայենք մեր տնտեսությունը, ունակա նման հզոր բանակ կրի ռուսերի վրա։ Մենք է երկդաշինքի ծրագրից բռնած էս գրել ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմաքաղաքական բալանսը խախտված է։ Վաղ թե ուշ որ լինի պատերազմ, մենք այդ պատերազմը չենք կարող խախտող լինել, որովհետեւ այդ ռազմաքաղաքական բալանսը վաղուց խախտված է։ Այդ բալանսը վերականգնելու ուղղությամ պետք է քայլեր արվեր, ժամանակ էր պետք նաեւ վերականգնելու համար, ինչը դարձավ կիսա անհնար բան, հաշվի առնելով Ադրբեջանի եկամուտները նավթադոլարային եւ նաեւ բնակչության թվի աճը եւ նաեւ ունեցած հնարավորությունը նաեւ Թուրքիայի աջակցության իմաստով։ Այսինքն այս բոլոր հանգամանքները հաշվի չի առնվել այս վերջին տարիների ընթացքում, ուղղակի գիտեք բաների, հայտարարությունների, կենասների, բաների տեքստերի տակ ենք մնացել եւ ամբողջ մեր հանրային խոսույթը այդ գծի մեջ ա եղել։ Հիմա ի՞նչն է կարևոր, որ գոնե այսօրվա եղած սխալներից մենք դասեր քաղենք։ Ինչ վերաբերում է Ֆրանսիան մեզ համար եղբայրական երկիր է, որինակ եթե հնարություն լինի Ֆրանսիայի հետ կնքել ռազմական որևէ պայմանագիր, պետք է անել, հնարություն լինի ունենալ ռազմավարական հարաբերություններ Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների հետ, միանշանակ պետք է անել։ Եվ ես չեմ կարծում, որ մինչև օրս եղել է նման հնարություն, հեղը որևէ ղեկավար ասել է, չեմ ես պետք չի Ֆրանսիայի հետ ռազմավարական որևէ հարաբերություն։ Հիմա հարաբերությունները բավականին լավ մակարդակում են, բավականին բարձր մակարդակում են, պետք է խորացնել։ Իսկ Միացյալ Նահանգների մասով, դա մի առանձին պատմություն է, ես որպես հայ-ամերիկյան բարեկամական խմբի անդամ 9 տարի լոբինգ եմ արել, որ մեծ պոտենցիալ ունենք Միացյալ Նահանգների հետ համագործակցության, որը որ չի օգտագործվել եւ կյանքի չի կոչվել։ Այդ պոտենցիալը եկեք կյանքի կոչենք։ Միացյալ Նահանգների ներդրումներ Հայաստանում, համագործակցություն բոլոր ոլորտներում։ Մենք ինչ ենք արել, որ ինչ ենք իրականացրել Միացյալ Նահանգների հետ։ Մենք թող ասեն, թող նայեն ասեն։ Միայն բանի 18 թվականին հիշում եմ, որ այդ strategic dialogue-ը սկսվեց ռազմավարական երկխոսություն կառավարությունների միջև, որը դեռևս միսուալուն չի ստացել։ Այսինքն դա ուղղակի մի պլատֆորմա բացվել, որտեղ պետքա Հայաստանը ծրագրեր ներկայացնի, որ այս ծրագիրն եմ ուզում աջակցեք, այս մյուսն եմ ուզում աջակցեք։ Եվ այսօր ծրագրեր չկան։ Չկան, չի ներկայացվել։ Պարոն Մարուկյան, վերջին հարցը,
Վերադառնանք լուսավոր Հայաստանին, հիմա ինչ եք պատրաստվում անել, օրինակ պատրաստվում եք մասնակցել առաջիկա թիմ ընտրություններին, ինչ ծրագրեր ունի կուսակցությունը։ Կուսակցությունը, գիտեք, դասական ուժ ենք մենք, եւ այդ իմաստով բնականաբար որտեղ որ կարողանանք մասնակցել, իմաստ կտեսնենք մասնակցելու, կմասնակցենք, հիմա ունենք քննարկումներ ներսում, հնարավոր է նաեւ այլ ֆորմատներ, այլ պլատֆորմներ լինեն, դա էլ է քննարկվում բոլորեն ուժերը։ Այո, բոլորեն ուժերը, որոնք դուրս են մնացել պարլամենտից, հիմա տարբեր ֆորմատներով քննարկումներ կա, եւ ամեն ինչ էլ հնարավոր է, նաեւ հնարավոր է շարունակել ինչ որ առումով նաեւ դադար վերցնել, պարտադիր չի հիմա գնալ բոլոր թիմ ընտրությունների մասնակցել, ու տեսնենք, բայց այն որ քաղաքական իմաստով ուսակցությունը իր ծրագրերը միշտ շարունակելու է հնչեցնել, իր մոտեցումները հնչեցնել, մեր ունեցած եվրոպական պլատֆորմը որպես ALDE-ի անդամ օգտագործել հանուն Հայաստանի շահերի սպասարկման, մեր ռազմագերիների օր առաջ վերադարձի, ադրբեջանի հանցագործությունների բարձրաձայնման եւ հետեւական պատժի հասնելուն, այդ դրանք բոլոր ֆորմատներով արվելու են եւ անելու ենք, եւ մի բան էլ ասեմ, որ մի քանի օր առաջ քննարկում ունենք կուսակցությունում եւ քննարկման արդյունքներով բացական դրական կողմերը քննարկելիս եկանք մի բանի, որ վերջին 5 տարվա մեջ կուսակցությունը հիմնադրվել է 15 թվականին նոր գրանցված կուսակցությունից, որպես նոր գրանցված կուսակցություն մի քանի ուշ կարելի է նշել, որոնք մարդ կուսակցություններ չեն։ Լուսավոր Հայաստանը երբեք չի համարվել մարդ կուսակցություն, մարդկանց կուսակցությունը, որտեղ կան բազմաթիվ դեմքեր, տարբեր ձևերով աչքի ընկած, տարբեր մոտեցումներ ունեցող, բայց բոլորին համախմբում այն գաղափարը, որը դրված է կուսակցության ֆունդամենտում։ Այսինքն պետք է ունենալ մի երկիր, որտեղ քաղաքացիները վերջինաշով չեն մտածում այդ երկրից արտագաղթելու համար, մոդեռնիզացված, առաջադեմ, եւ այո, այդ երկիրը ունենալու համար խաղաղությանն այլ ընտրանք չկա։ Պեսա։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, ես հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին, կհանդիպենք։